Բարի օր բոլորին: Սկսում ենք ֆրանսերենի նոր դասը երկար դադարից հետո: Շատ շնորհակալ եմ ձեր լավ մեկնաբանությունների և դրական արձագանքների համար, դա ինձ ավելի է մոտիվացնում իմ գործը շարունակելու համար: Տեխնիկական խնդրի պատճառով չեմ կարողացել տեսանյութեր տեղադրել մեկ ամսվա ընթացքում, բայց արդեն կսկսեմ նոր դասեր տեղադրելը: Եվ ուզում եմ նորից նշել, որ եթե ցանկանում եք ֆրանսերենի անհատական որակյալ դասընթացներ, ապա կարող եք գրել իմ անձնական էջին, որի հղումը կթողնեմ տեսանյութի նկարագրության բաժնում: Եվ հիմա սկսում ենք ֆրանսերենի նոր դասը, որի թեման կլինի ինչպես ճանապարհորդել ֆրանսերեն, այսպիսով մի քանի նախադասություն, որոնք կարող եք օգտագործել, եթե պատրաստվում եք ճանապարհորդել ֆրանկոֆոն երկրներից մեկում, ինչպես կարող եք հարցեր հղել, ինչպես կարող եք պատասխանել տարբեր հարցերի, այս տեսանյութը ձեզ կարող է շատ օգտակար լինել, այսպիսով գնացինք: Ինչպես նախապատրաստել ձեր ճանապարհորդությունը ֆրանկոֆոն երկրում: Սկսեցինք: Ամենատարածված հարցը, երբ ճանապարհորդում եք ինչ-որ երկրում, դա լինի ֆրանկոֆոն, թե ոչ ֆրանկոֆոն, կլինի խոսում եք արդյոք անգլերեն, օրինակ հյուրանոցում դուք կարող եք խոսելու համար հարցնել խոսում եք արդյոք անգլերեն, քանի որ դուք խոսում եք անգլերեն և ոչ ֆրանսերեն: Այսպիսով, ֆրանսերենում այդ արտահայտությունը կլինի: Եթե ցանկանում եք դուքով դիմել տվյալ անձին, կարող եք ասել Excusez-moi, parlez-vous anglais? Ներեցեք, դուք խոսում եք անգլերեն? Թե ինչից ենք իմանում, որ դա դուքովի դեպքն է, այսպիսով excusez և parlez-vous արտահայտություններից մենք կարող ենք հասկանալ, որ սա դուքով ձևն է: Եվ եթե դիմում ենք ուղղակի դույով, կարող ենք ասել Excusez-moi, parles-tu anglais? Ներիր, դու խոսում ես անգլերեն? Այսպիսով ունենք Excusez-moi և parles-tu: Parles-tu այս դեպից արդեն կարող ենք եզրակացնել, որ դա դույով ձևն է: Այս դեպքում այս արտահայտությունը շատ տարածված է և պետքական կարող եք գրառումներ կատարել, նշել բոլոր արտահայտությունները ձեզ մոտ, որպեսզի կարողանաք հեշտությամբ հիշել: Գնացինք առաջ: Եվ եթե ուզում եք հարցնել, թե ինչպես գնալ այս կամ այն վայր, ապա կարող եք ասել Quel est le chemin pour aller à? Որն է ճանապարհը ինչ-որ տեղ գնալու համար: Quel est որն է le chemin ճանապարհը pour aller գնալու համար à արտահայտությունը նշում է տեղ: Օրինակ Quel est le chemin pour aller à Tour Eiffel? Որն է Էյֆելյան աշտարակ գնալու ճանապարհը: Հաջորդը: Եթե ուզում եք ավտոբուս նստել, կարող եք այսպես հարցնել ինչ-որ մեկին Où est l'arrêt de bus? Որտեղ է ավտոբուսի կանգառը? Où est որտեղ է l'arrêt կանգառը և de bus ավտոբուսի: Où est l'arrêt de bus? Որտեղ է ավտոբուսի կանգառը: Հաջորդը: Եթե ճանապարհորդում եք մետրոյով, Où est la station de métro la plus proche? Որտեղ է մետրոյի ամենամոտ կայարանը: Où est որտեղ է la station de métro մետրոյի կայարանը la plus proche ամենամոտ: Ընդհանուր կլինի Où est la station de métro la plus proche? Որտեղ է մետրոյի ամենամոտ կայարանը: Հաջորդը: Եթե ուզում եք ինչ-որ մեկին հարցնել, թե որ ավտոբուսը պետք է նստեք, կլինի այսպես Quel bus dois-je prendre pour aller à?
որ ավտոբուսը պետք է նստեմ ինչ-որ տեղ գնալու համար։ Quel bus, որ ավտոբուսը, dois-je prendre, պետք է նստեմ pour aller գնալու համար եւ à, որը նշում է ինչ-որ վայր։ Ունենք այստեղ prendre bus արտահայտությունը։ Prendre bus ֆրանսերենում այս արտահայտությունը շատ տարածված է եւ նշանակում է ավտոբուս նստել։ Այսպես կարող է լինել նաեւ prendre l'avion, ինքնաթիռ նստել, կարող եք ձեզ մոտ նշել ավելի լավ հասկանալու համար։ Prendre բայի հետ ունենք այս արտահայտությունները, որոնք նշանակում են, որ տվյալ տրանսպորտային միջոցը պետք է նստեք։ Կարող է լինել prendre métro, prendre bus, prendre l'avion եւ այլն։ Այսպիսով, quel bus dois-je prendre pour aller à, որ ավտոբուսը պետք է նստեմ ինչ-որ տեղ գնալու համար։ Եթե հյուրանոցում եք գտնվում եւ ուզում եք ասել, որ ամրագրում ունեք, ոչ միայն հյուրանոցում, նաեւ կարող է լինել ռեստորանում, կարող եք ասել j'ai une réservation, ես ամրագրում ունեմ, կամ j'ai fait une réservation, այսինքն ես ամրագրում եմ կատարել։ J'ai, ես ունեմ, une réservation, ամրագրում։ J'ai une réservation, ես ամրագրում ունեմ։ Հաջորդ նախադասությունը, եթե արդեն խոսել եք հյուրանոցի աշխատակցի հետ եւ ուզում եք վերցնել ձեր սենյակի բանալիները, իսկ նա ձեզ կասի Voici les clés de votre chambre։ Ահա ձեր սենյակի բանալիները։ Voici, ահա, les clés, բանալիները, de votre chambre, ձեր սենյակի։ Voici les clés de votre chambre, ահա ձեր սենյակի բանալիները։ Կարող եք ինչ-որ կոմպլիմենտ անել հյուրանոցի աշխատակցին, հյուրանոցի վերաբերյալ, կարող եք ասել J'aime beaucoup le design de votre hôtel, ես շատ եմ հավանում ձեր հյուրանոցի դիզայնը։ J'aime beaucoup, ես շատ եմ հավանում le design, դիզայնը de votre hôtel, ձեր հյուրանոցի, այսպիսով J'aime beaucoup le design de votre hôtel, ես շատ եմ հավանում ձեր հյուրանոցի դիզայնը։ Իսկ նա կարող է պատասխանել այս կերպ. C'est gentil de votre part. Nos chambres sont belles aussi. Դա սիրալիր է ձեր կողմից։ Մեր սենյակները նույնպես գեղեցիկ են։ C'est gentil de votre part. Դա սիրալիր է ձեր կողմից։ Nos chambres, մեր սենյակները, sont belles, գեղեցիկ են, aussi, նույնպես։ Այսպիսով, c'est gentil de votre part. Nos chambres sont belles aussi. Դա սիրալիր է ձեր կողմից։ Մեր սենյակները նույնպես շատ գեղեցիկ են։ Եվ ուզում եք հարցնել, թե որ ժամին եք նախաճաշելու, կարող եք հարցնել այսպես. À quelle heure allons-nous prendre le petit déjeuner? Ժամը քանիսին ենք նախաճաշելու? À quelle heure ժամը քանիսին allons-nous prendre le petit déjeuner? Նախաճաշելու։ Այսինքն prendre le petit déjeuner ֆրանսերենում նշանակում է նախաճաշել։ Իհարկե շատ երկար է նախաճաշել մեկ բառի համար, բայց այն այսպես է հնչում։ Այսպիսով, à quelle heure allons-nous prendre le petit déjeuner? Ժամը քանիսին ենք նախաճաշելու։ Իսկ նա կարող է պատասխանել այս ձևով. Vous pouvez prendre votre petit déjeuner à partir de 7 heures jusqu'à 9 heures du matin.
Դուք կարող եք նախաճաշել առավոտյան ժամը 7-ից մինչև 9։ Vous pouvez, դուք կարող եք, prendre votre petit déjeuner, նախաճաշել, à partir de 7 heures, ժամը 7-ից սկսած, jusqu'à 9 heures du matin, մինչև առավոտյան ժամը 9։ Այսպիսով, vous pouvez prendre votre petit déjeuner à partir de 7 heures jusqu'à 9 heures du matin. Դուք կարող եք նախաճաշել ժամը 7-ից մինչև 9։ Ներեցեք, առավոտյան ժամը 7-ից մինչև 9։ Եվ շնորհակալություն հայտնելու համար պաշտոնական ձև ունենք je vous remercie, bonne journée à vous, շնորհակալություն, բարի օր ձեզ կամ բարի օր եմ մաղթում։ Je vous remercie պաշտոնական ձևն է, իսկ եթե ոչ պաշտոնական եք ուզում, ուղղակի ասեք merci. Je vous remercie, bonne journée à vous, շնորհակալություն, բարի օր եմ մաղթում։ Եվ այսքանն էր այսօրվա դասը, շնորհակալ եմ հետևելու համար, շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների, արձագանքների համար, մի մոռացեք նաև բաժանորդագրվել ալիքին և մաղթում եմ ձեզ հաճելի օր։